Կարապետյան իրավունք էլ չունի ձեռով բռնել։ Նա գիտես ինչ է արել, բայց ոչ մեկը հաշվի չի։ Սամվել Կարապետյանը ինքը արդար մարդ է։ Նա եթե ուզի էլ, կարա այս երկիրը ոտի կանգնեցնի, բայց ոչ Նիկոլը։ Նիկոլը օրեսօր տանում է ծախում։ Սամվել Կարապետյանը ժողովրդին օգնող մարդ էր։ Մենք այդ մարդուն չենք կարող վատ բան ասենք։ Հո մարդուն բռնելով, դատելով, նստացնելով չէ։ Ուղղակի ինքը ուզում է մարդկանց աչքերը վախացնի, որ տեսեք, ես այսքան հմուտ մարդ եմ, ես կարամ բոլորին նստացնեմ, բայց ամբողջ հայ ազգին ինքը չի կարա նստացնի։ Այսօր Սամվել Կարապետյան չեղավ, ըլնելվա մի հատ ուրիշ լավ տղա։ Այդ մարդուն ազատեն։ Հոգինա չի ժողովուրդի։ Իզուր է մարդին բռնել են, խելոք մարդ։ Դա այդ մարդը բանա, Ղարաբաղ մի հիվանդանոց է սարքել Ստեփանակերտում։ Այնքան կյանքեր է փրկել այդ մարդը։ Ես ինչ ասեմ, միշտ էլ արել է, այդ մարդը միշտ էլ տեսնում ենք ամեն ինչը արել է։ Ես մանրամասնություններին տեղյակ չեմ, ինչու է Սամվել Կարապետյանը ձերբակալվել, բայց Հայոց եկեղեցու պաշտպանություն։